Բարի լույս, հարգելի բարեկամներ, լույս եմ ասում, որովհետև ես նոր եմ զարթնել։ Այսօր ժամը 7-ին մենք բոլորս հավաքվում ենք Ֆրանսիայի դեսպանատան դիմաց, որպեսզի մեր շնորհակալական խոսքը ասենք մեր Ֆրանսիային, մեր ընկերներին, ու ես հիմա Կարապի լճի մոտ, քանի որ ժամանակը շատ քիչ էր, ահա այսպիսի լոզունգներով պոստերներ եմ սարքել։ Մի րոպե, այս մեկի գույները մի քիչ դուրս չեկավ։ Ահա։ Ու ժամը 7-ին մենք բոլորով գնալու ենք, շնորհակալություն հայտնենք Ֆրանսիային մեզ նման հիանալի տոն մատուցելու համար։ Եթե դուք հիմա նայում եք, կարող եք միանալ, այնտեղ շատ-շատ մարդիկ են լինելու։ Ի դեպ, 3 հատ է, 2 հատը դեռ չգիտեմ ում եմ տալու, ուղղակի սարքել եմ, որ գնամ այնտեղ ու բոլորի հետ շնորհակալություն ասեմ, ու ամենածիծաղալու բան ասեմ, քանի որ բան չունեի, ժամանակ չունեի, իմ ֆոտո գործերի վրա եմ սարքել։ Ճիշտ եմ գրել Ֆրանս բառը, հա, խայտառակ չլինենք։ Տեսնենք ինչ ջահելներ կան, ներգրավվենք մեր տակ ջահելները պաղպաղակ են ուտում, ջահելները սեմուշկա են չարթում, իսկ մենք ժամը 7-ին կհավաքվենք ֆրանսիական դեսպանատան դիմաց։ Միացեք։